Թուրքիայում կայացած համաշխարհային գիմնազիադայում բրոնզե մրցանակակիրներ դարձնելու առիթով Գյումրու օլիմպիական հերթապոխի պետական մարզական քոլեջի փոխտնօրեն Շմավոն Թադևոսյանը շնորհավորեց իրենց սաներ՝ Սուսերամարտիկներ Պարքև Ստեպանյանին և Սետա Գևորգյանին, ինչպես նաև նրանց ազնական մարզիչ Հարություն Տիգրանյանին։ Մեր երկրի այդ տարիքային հավաքականի կազմում եղել են ընդամենը երկու սուսերամարտիկներ Գյումրու այս հաստատությունից։ Հայաստանի հավաքականից երկու հոգի էր ու երկուսն էլ մարզիկներ են, հենց Գյումրիի մարզիկներ են, Երևանից մարզիկ չկար, այն էլ Գյումրի օլիմպիական քոլեջի մարզիկները։ Պարքև Ստեպանյանն ու Սետա Գևորգյանը մեծ հաջողություն արձանագրեցին Սուսերամարտում։ Թուրքիայում մրցանակ նվաճել այն էլ մեր քաղաքի համար ոչ ավանդական մարզաձևից հսկայական ձեռքբերում է։ Մասնակցում այդպես մեծ մրցաշարի, որտեղ լավ համար պայքարում զիջեցի ֆրանսիացի մարզիկին, դրա համար գրավեցի 3-րդ տեղը։ Իսկ հաղթանակներս առաջի պայքարում լավ էր, մենակ կիսաեզրափակչություն պարտվեցի, դե ազնիվ խոսքեմ ասում նայնց ուժեղ էր, բայց դե հիմա այդ թուլություններով կպայքարեմ մյուս մրցումների համար։ 8 մենամարդ ենք կասկացրել, նախնական փուլը անցնելուց հետո հանդիպել ենք ֆրանսիացի մարզիկին, որին զիջել եմ համար պայքարում և գրավել եմ 3-րդ հորիզոնականը։ Հիմա պատրաստվելու ենք ուսումնամարզական հավաքի ենք գնալու, ուսումնամարզական հավաքից հետո պատրաստվենք Հայաստանի մեծ ասակների առաջնությանը, կփորձեմ գրավել առաջի հորիզոնական։ Բարձր արդյունք չէի սպասում, քանի որ առաջի անգամ էր նման կարգի, նման մասշտաբի մրցումների մասնակցում, դե չես կարող գուշակել, չէի սպասում անկեղծ ասած, դե ուրախ եմ, որ աշակերտները կարողացան հավաքվել ու լավ արդյունքներ ցույց տալ։ Եվ այսպես հերթական անգամ փայլեց մեր քաղաքի սպորտը, ու այս ծառակշիռ արդյունքներում մեծ է Սուսերամարտի վաստակաշատ մասնագետ Հարություն Տիգրանյանի դերը։ Միայն այն փաստը, որ այս դպրոցահասակ երեխաները վաստակցելու են Հայաստանի մեծահասակների առաջնությանը, արդեն նվաճում է։ Սամվել Աղանյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։